Да, был тяжелый выезд, это правда, и... Շատ ծանր արտագնահ խաղ անցկացրինք, տղաների համար փոքրինչ դժվար էր, քանի որ չէինք սպասում նման ճնշում մրցակցի կողմից։ Հոգեբանական այդ ճնշումը տղաները ի պատիվ իրենց կարողացան հաղթահարել ու երկու անգամ հավասարեցնել խաղի հաշիվը։ Հավանաբար ինչ որ չափով թերագնահատեցինք մրցակցին։ Անհատական սխալներ եղան եւ առանձին դրվագներում կարող էինք չեզոքացնել մրցակցի գրոհները եւ հակագրոհել, բայց դա չարեցինք։ Այո, երկու գոլ խփեցինք, բայց պետք է ավելին անեինք, հաղթեինք։ Իմ կարծիքով առավելություն ունեինք, դիտում էինք նախաձեռնությանը եւ վերահսկում խաղը, հատկապես երկրորդ խաղակեսում։ Դա այն վկայում նաև ինստատի արդյունքները։ Ինչ որ բան չէր հերիքում գրոհների եզրափակիչ փուլում, վերջին փոխանցումը չէր ստացվում։ 4 նման գրոհ ունեցանք երկրորդ խաղակեսում, երբ գոնե պետք է հարված էինք դարպասին։ Կապած ոչ պարտադիր սխալների հետ, միգուցե տղաներից ոմանք այնքան էլ պատրաստ չեն առաջին համարով խաղալուն։ Մենք փորձում ենք պատրաստել նրանց առաջին հերթին հոգեբանորեն, այնքան էլ շատ ժամանակ չունենք, բայց ուզում ենք անընդհատ տիրել նախաձեռնությանը, խաղի թելը միշտ մեր ձեռքերում պահել։ Դեռ ամբողջությամբ չի ստացվում, թեև նախկինի համեմատ առաջընթաց այս հարցում ունենք։ Должным образом получается, но уже лучше, чем было до перерыва. Пенальти был, наверное, должен был его арбитр поставить. Вот. Իհարկե, այդ դրվագի հետ կապված համարում ենք, որ կար ձեռքով խաղ տուգանային հրապարակում եւ մրցավարը պետք է 11 մետրանոց նշանակեր։ Չեմ ցանկանում քննարկել մրցավարների գործողությունները։ Բոլորս էլ հասկանում ենք, որ նրանք էլ կարող են սխալվել։ Հետո խաղային դրվագներից մեկում գնդակը դիպչում է կամ չի դիպչում մեր ավակ Կրիչկովի ձեռքին, որը սայմված էր մարմնին եւ մրցավարը նշանակում է տուգանային։ Նաեւ վիճարկելի դեղին քարտեր եղան։ Չկա տրամաբանություն, պետք է նույն կերպ գնահատեմ պահերը։ Չեմ կարող ասել, թե մրցավարությունը կողմնակալ էր։ Միգուցե որակավորման հարց է, կամ էլ մարդկային գործոն է իր դերը խաղած։ 100% ով պնդել չենք կարող, սակայն բողոքարկեցինք որոշումը, քանի որ դժգոհ էինք եւ ակնկալում ենք, որ ֆեդերացիայի մրցավարական եւ տեսչական մարմինը արդար որոշում կկայացնի։ Ну, в принципе, делаем всё, чтобы восстановить ребят максимально быстро. Вот, и после игры сразу включаемся в работу, думаю, медицинский штаб. Կարծում եմ առաջիկա խաղին մեր ֆուտբոլիստները հոգեբանական եւ ֆունկցիոնալ առումով պատրաստ կլինեն։ Մեր բժիշկները ամեն ինչ անում են, որպեսզի տղաները հնարավորինս արագ վերականգնեն խաղերի միջև ընկած կարճ ժամանակահատվածում։ Առայժմ հաջողում ենք։ Իհարկե կլինի նաեւ խաղացողների ռոտացիա։ Բոլորս էլ հասկանում ենք, որ 11 ֆուտբոլիստներով հնարավոր չէ ամբողջ մրցաշրջանը անցկացնել։ Ունենք տղաներ, որոնք կարող են դուրս գալ եւ ուժեղացնել կազմը։ Ինչ վերաբերում է հայ ֆուտբոլիստներին, ապա բնականաբար կողմնապահություն չկա։ Միանշանակ նրանք պետք է դաշտում լինեն։ Էսպես ասեմ, ուժեղ լինեն, ավելի շատ ժամանակ կստանան, մանավանդ որ շատերն ունեն խաղային բարձր որակներ, որոնք պետք է զարգացնեն ու շարժվեն առաջ։ Только вперёд двигаться и работать. Ну, я думаю, что опять же она будет напряженной, и Алашкерт сейчас, конечно же, на день меньше у них подготовки получится, но... Լարված խաղը լինելու։ Ալաշկերտը մեկ օր պակաս ունի նախապատրաստվելու, բայց իրենց պայստային նստարանը երկար է։ Հավանաբար իրենք էլ կազմում փոփոխություններ կանեն եւ կտրամադրվեն հաղթելուն, ինչպես եւ մենք։ Կարծում եմ լավ խաղը լինելու երկուստեք սուր գրողներով։ Գոնե մեր կողմից հաստատ, քանի որ նահանջելու տեղ չունենք։ Ամեն խաղի դուրս են գալիս հաղթելու եւ 3 միավոր վաստակելու նպատակով։ Мы выходим на каждую игру с этой целью. Побеждать и в каждой игре брать максимальное количество очков.